Բարև ձեզ։ Առաջինի եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը։ Մեկնարկել է ազգային ժողովի հերթական Քարոյան։ Այս Քարոյան ուշագրավ է նրանով, որ քվեարկության կդրվի պետական բյուջեի մասին նախագիծը։ Նախագծի շուրջ բանավեճը այսօր էլ է շարունակվել, և մենք որոշեցինք այսօր լսել ազգային ժողովի պատգամավոր, ազգային միաբանության կուսակցության ղեկավար Արտաշես Գեղամյանին։ Բարև ձեզ, պարոն Գեղամյան։ Բյուջեի նախագծի շուրջ սովորաբար քննարկումները տաք են ընթանում, բայց այս նախագիծը կարծես առանձնանում է նախորդներից ավելի ջերմ վերաբերմունքով քաղաքական գործիչների։ Ճիշտ է իմ նկատառումը։ Ջերմ ասելով ջերմորեն են քննադատում, թե երանդորեն պաշտպանում են։ Հավանաբար ճիշտ է, որտեղ մենք թևակողում ենք նախընտրական շրջան, և այս պայմաններում բնականաբար ցանկացած քաղաքական ուժ, առավել ևս գործիչ, որ քիչ թե շատ հասկանում է մակրոէկոնոմիկայից, դրամավարկային քաղաքականությունից, ուզում է հնարավորինս հիմնավորի թե կողմ գործոնները, և թե դեմ գործոնները։ Այդ առումով դուք ճիշտ եք։ Իսկ քաղաքացին, ավելի շուտ մեր հեռուստադիտողը, ով մեզ լսում է այսօր, պիտի խոսենք բյուջեից, նրան ի՞նչն է հետաքրքրում, թե քաղաքական գործիչները ինչպես են բանավեճում ու միացել հետ այդ բյուջեի շուրջ, թե բյուջեն դրանից ինչքանով է շահում, ըստ այդմ նաև ինքը ինչով է շահում այստեղ։ Մի անգամ այն տեղինը ձեր հարցադրումը, և փորձենք քաղաքացու դիրքերից, ասենք ինչ է տալու այս բյուջեն շարքային քաղաքացուն բոլորիս։ Ուրեմն 2008 թվականի գլոբալ ֆինանսատնտեսական ճգնաժամը ինչ խոսք խաթարեց այն բնականոն զարգացումները, որոնք նախանշված էին Հանրապետության նախագահի նախընտրական ծրագրում, և 11 թվականին, և այնուհետև այս տարի 12 թվականին կարծես թե ստեղծվեցին պայմաններ, որոնք հնարավորություն կընձեռեն մեզ դինամիկ զարգացում ապահովել, ուրեմն մեր երկրի համար գոնե առաջիկա 5-7 տարիների ընթացքում։ Իսկ դինամիկ զարգացում ապահովելը այն է, սոցիալ-տնտեսական խնդիրների լուծումը պայմանավորված է երկու գործոններով, որքանով է ճիշտ իրականացվում հարկա բյուջետային քաղաքականությունը և դրամավարկային քաղաքականությունը։ Հարկա բյուջետային քաղաքականությունը իր հերթին արտացոլվում է Հանրապետության պետական բյուջեի մեջ։ Հիմա մենք պետք է փորձենք ձեզ հետ միասին ասել այս թվերի հետևում արդյոք կան այն նախադրյալները, այն հիմնավորումները, որոնք մեզ հնարավորություն կտան ասելու հարգելի քաղաքացիներ, այս բյուջեի կատարումը, իսկ այս բյուջեի կատարումը լոկ այս փաստաթուղթը չի, նա ներառում է իր մեջ բազմաթիվ լրջագույն ծրագրեր, և այդ ծրագրերը որքանով հիմնավորված կլնեն, և որքանով նպատակաուղված կլնեն մեր քաղաքացիների համար կենսահույս հարցերի լուծմանը, այդքանով մենք կարող ենք գնահատենք բյուջեն իր մեջ այդ դրական լիցքը պարունակում է թե չէ։ Արդարժես Մանուկ, քաղաքացուն գիտեք ինչն է ավելի շատ հետաքրքրում։ Այս բյուջե ասվածը որ կա, ես դրանով 2013 թվականին լավ եմ ապրելու, թե վատ։ Մենք կարող ենք այդպիսի հռետորական հարցի պատասխանել, եթե այս բյուջեն, այս նախագիծը ինչ տեսքով որ կա ընդունվի։ Ուրեմն այս բյուջեն, այս նախագիծը, եթե հետո մանրակրկիտ զարգացում ապահովի, այն է նպատակային գերակա խնդիրների լուծման շուրջ կազմվեն ծրագրեր, և այդ ծրագրերի ֆինանսավորումը լինի մի կողմից բյուջեի միջոցով, մյուս կողմից կենտրոնական բանկի կողմից իրականացվող դրամավարկային քաղաքականության կողմից, ապա մենք կարող ենք ասել, այո, որոշակի խնդիրներ կլուծեն այս բյուջեն, չնայած դրա մասին չի խոսում, կարող է դառնալ շրջադարձային երկրի համար հեռանկար խոստանալու առումով, և շրջադարձային այն պարզ պատճառով, որտեվ գերակա խնդիրները ձևակերպված են։ Դիցուք մի օրինակի վրա բերեմ, որ վերացական խոսակցություն չլինի։ Այսօրվա դրությամբ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները միջին հաշվով իրենց ստացած ֆինանսական եկամուտների 50%-ից ավելի, միջին հաշվով եմ ասում, ծախսում են սննդամթերքի վրա։ 25 առավել օգտագործվող սննդամթերքից 20-ի արտադրությունը հնարավոր է կազմակերպել Հայաստանում, բայց մենք ներ ենք մուծում, ըստ որում այդ 20-ի կտրվածքով 850 միլիոն դոլար երկրից դուրս է գնում։ Խնդիր է,
Այս խնդիրը ինչ է հուշում, այս խնդիրը հուշում է, թե կառավարություն, արի դու հանձնարարի, ըստ մարզերի, որ յուրաքանչյուր մարզ, ասի այդ ներմուծվող ապրանքատեսակից, ինչ ռեզերվներ ունես դու, առավել եւս վարելահողի 40% առնվազն չի մշակում. Խնդիր դրեք, ինչքան կարող ենք մենք հավելյալ հացահատիկ ակնկալենք, շաքարի ճակնդեղ ակնկալենք, արոտավայրեր եւ անասնապահություն զարգացնենք, որ մենք համապատասխանաբար լինի դա խոզի, հավի, թռչնի, տավարի միսը չկա, կիսով չափ չներմուծենք. Այդ խնդիրները դնելուց հետո պետք է ասվի այդ խնդիրների իրագործման գինը որն է, գինը որոշելուց հետո կենտրոնական բանկին պետք է ասպի, մեզ պետք չեն կարճաժամկետ, ուրեմն վարկեր, իսկ վարկերի 65%-ը կարճաժամկետ են մինչև 1 տարի, մեզ պետք են առնվազն 1-ից 5 տարի եւ ավելի վարկեր, այդ վարկերը, որ դու վնասով չաշխատես, տոկոսադրույքն է 18-24% չանես տարեկան կտրվածքով, այլ մատչելի անես, հաշվի առնելով կենտրոնական բանկի վերաֆինանսավորման դրույքը, գնաճի տոկոսը, որը 4+-1.5% է, եւ այդ վարկերի որոշակի մասն էլ պետությունը սուբսիդավորի, անգամից եթե իր սեփական միջոցներով չի կարողանում, այսօր նա կարող է վարկեր վերցնել, բայց այդ վարկերը կերաշխավորեն, որ 1-2-3 տարի հետո մենք սրընթաց վերելք կունենանք, այդ վերելքը կհանգեցնի նրան, որ ժողովրդի ձեռը ավելի շատ փող կլինի, ժողովրդի ձեռը ավելի շատ փող լինելու պարագայում, ուրեմն երաշխավորված, վճարունակ սպառողական պահանջարկը կբարձրանա, սպառողական պահանջարկի բարձրացումը կխթանի առաջարկը, այսինքն արտադրության աջ։ Ընդդիմությունները միջալոց դա ասում։ Դա որովհետև բխում է մակրոէկոնոմիկայից եւ շատ ճիշտ անում, որ դա ասում եք։ Ճիշտ, դուք ասում եք այն ծրագրերը, որոնք հեռանկարում պիտի իրականացվեն։ Ճիշտ է։ Արդեն սահմանավորվում են։ Արդեն սահմանավորվում են, բայց քաղաքացին, էլի մենք խոսում ենք միայն հրաշալի հաշվի առնելով։ Քաղաքացին ասում է, ես վաղ ինչպես պիտի ապրեմ։ Եվ ես էլ եմ մի օրինակ ուզում բերել։ Կառավարությունը, քաղաքացու նվազագույն աշխատավարձը բարձրացեց 2500 դրամով։ Ընդդիմությունը ասում է կարելի է ավելին անել, ընդ որում գումարեց նաև դրան թոշակների բարձրացումը, որը այս բյուջեով նախատեսված չի։ Հիմա քաղաքացին ով է ճիշտ, ում հավատա։ Ում պիտի լսի։ Նրան, ով ասում է, ես կարող եմ քեզ ավելին տալ, իսկ նա, ով ասում է, հնարավոր է 2500 անել։ Ես էլ եմ ուզում ձեզ հարցել, ինչու ոչ 3000-3500 կամ 2000-ը։ Ձեր հարցը միանգամայն տեղին է, պետք է լսել գիտությանը, մակրոէկոնոմիկան այդ հարցի պատասխանը տալիս է, եւ ո՞րն է պատասխանը։ Ցանկացած էկոնոմիկայում, եթե աշխատանքի արտադրողականության աճի տեմպը ավելի առաջընթաց է, քան աշխատավարձի աճի տեմպը, այդտեղ ոչ մի վտանգ չկա։ Բայց եթե աշխատավարձի աճի տեմպը գերազանցում է էկոնոմիկայի արտադրողականության աճի տեմպին, այստեղ կլինի գնաճ։ Դու 10,000-ով կավելացնես նվազագույն աշխատավարձը, 32,500-ից կդառնա 42,500, բայց դա, եթե չի երաշխավորվում հիմնական էկոնոմիկան բազիսային գաղափարով, այսինքն արտադրողականության առաջընթաց աճով, ապա այդ գնաճը կխժռի այդ ամբողջ հավելյալ վարձատրությունը, ուստի այստեղ խնդիր է առաջանում կառավարության առաջ, իսկ ինչ անել, որ մենք ունենանք առաջանցիկ արտադրողականության աճ, դրա ռեզերվները հսկայական են, ցանկացած ոլորտ, որ դուք վերլուծեք, ապա կտեսնեք, որ մեր դիցուկ ապրանքների էներգո ընկալումը, այսինքն պայմանական եմ ասում, 1000 դրամ ապրանքի մեջ էներգա ծախսերը 5 անգամ ավելի շատ են, քան նմանատիպ ապրանքի, որը արտադրվում է թեկուս հարավարևելյան Ասիայում, ել չեմ ասում արևմտյան Եվրոպայում։ Խնդիր է, պետք է լուծվի։ Ռազմավարի լուծում չի կարելի այստեղ, պետք է այդ բոլոր գործոնները դնել, համակարգել եւ այդ ամենի մեջ տեսնել, որ քաղաքականությունն ես ընտրում։ Քաղաքականությունը ընտրելուց հետո դու պետք է արդեն ինքդ ոչ թե ասես սպասվում է, այլ ասես երաշխավորված է, եթե այս պարագաները մենք ապահովում ենք, այսպիսի տնտեսական աճ,
այդպիսի տնտեսականաճը արդեն համաձայն հայտնի երկու ուրեմն մակրոէկոնոմիստների մի առիթով կարծեմ ասել են Դատ եւ Ռավալիոնի, նրանք ասել են դիցուկ աղքատությունը պայմանավորված է հիմնականում երկու գործոնով, մեկը նրանով, որ երկրում ստեղծված բարիքը ուրեմն քիչ է լինում եւ քիչը բնականաբար քչով կարող ես բաժանես եւ մյուսը եղած բարիքի բաժանումը խիստ անհավասարաչափ է։ Հիմա եթե մենք կարողանում ենք հնան շեշտակի բարձրացնել, ապա բնականաբար մենք կկարողանանք որոշակիորեն բարելավել մարդկանց կենսապրուստը։ Եթե մենք կարողանանք անհավասարության այդ գործակիցը մեղմել, բնականաբար նույնպես դա կխթանի ուրեմն առավել բարձր եկամուտներ ունեցողների, ընդունենք 20% եւ առավել ցածր եկամուտներ ունեցողների 20%, այնտեղ հասնում է 14-15-ի, մինչդեռ Եվրոպայում 3-5 երբ լինում է, արդեն չեփ է։ 3-4-ը նորմալ է, 5-ից բարձրը դա չեփ է։ Հիմա այս պարագայում, երբ ասում են մենք ավելացնենք, չի կարելի ասել, այստեղից վերցնենք, դիցուք ընդեղ ապահովագրական ընկերությունների գերշահույթներից։ Օրինակներից մեկն է դա, ասում են ապահից կարելի է 10% վերցնել եւ ուրեմն խնդիրը չպետք է ապահի վրա դնել, խնդիրը պետք է դնել ուրեմն պրոգրեսիվ հարկման համակարգի ներդրման մեջ։ Պրոգրեսիվ հարկման համակարգի ներդնումը իմաստը կարանում է նրանում, որ մեղմում է համախառն ներքին արդյունքի բաժանման խիստ անհամաչափությունը, բայց դա էլ նույնպես պետք է մտածված անել, եթե այստեղ մենք փոքրինչ ձախություն թույլ տանք, այսինքն շեշտակի բարձրացնենք, մենք կունենանք Հայաստանի Հանրապետությունից կապիտալի արտահոսք, կնշանակի դա պետք է այնպիսի հարկեր լինեն, որ ընդունենք հարևան Վրաստանի նմանատիպ ոլորտից շատ ավելի ծանր չլինեն, որտեվ կգնա Վրաստան։ Վրաստանը օրինակի համար ասեցի, որտեվ մոտիկ է, այսինքն սա գիտություն է։ Հասկանա, թողեք ես այստեղ միջամտեմ ձեզ, միջամտեք։ Նրանք, ովքեր ասում են այդ փողը կա այս տիրույթում, այն տիրույթում եւ մատնացույց են անում, ինչպես վերցնել այդ փողը, դուք դա չեք ընդունում։ Ես ուզում եմ, ոչ, ես դա ընդունում եմ, բայց ընդունում եմ, որ դա չարվի, որ չստացվի, ասողները կալիֆ նաչասեն։ Դա արվի, որը իր մեջ անպայմանորեն կխթանի ընդհանուր զարգացածության գործընթացը եւ շարժընթացը։ Հակառակ պարագայում մենք կունենանք ճիշտ այն իրավիճակը, ինչի առաջ հանգեցինք, երբ շքեղության հարկ մտցրեցինք, եւ մինչեւ հարկի մտցնելը բյուջեում այդ նույն ապրանքատեսակի ներկրումից ստացված եկամուտները անգամով ավել են, քան հարկից հետո։ Պետք է այնպես արվի, որ բիզնեսմենը նա կրքերից հեռու մարդ է, այսինքն այդ հարկատեսակը ձախողվել է։ Ինչպես այդ հարկատեսակը ձախողվել է, ոչ թե ձախողվել է, կատարելագործման խիստ կարիք է զգում, որը որ չստացվի, նա մտածի բիզնեսմենը անկախ նրանից ինչ պատմությանների մեջ էլ ինքը իրան ընդնի, նա մեկը մի խնդիր ունի, հնարավորինս խոշոր չափի բան եկամուտ ստանա, նա պետք է հասկանա, որ ստեղից եթե կապիտալը դուրս է բերում, այնտեղ երաշխավորված չի, որ կստանա այնքան, ինչքան նոր պայմանների պարագայում, եթե նա շարունակի իր բիզնեսը այստեղ, իսկ իրան շուրջ էլ ինչ խոսք պետք է մեր վերաբերմունքը, մտնոլորտը փոխվի, պետք չի մեծահարուստներին որպես թշնամի ներկայացնել։ Չէ, հարցը դա չի, ձեր ընդդիմախոսներն ասում են ստվերը այս չափի է, կարծես թե այստեղ կոնսենսուս կա, մոտավորապես ինչքան ստվեր գոյություն ունի մեր տնտեսությունում։ Է, ասում է գնացեք ստվերից վերցրեք, ինչն է ձեզ խանգարում, այսինքն վերցրեք այնտեղից, որտեղ ընդհանրապես չի հարկվում, ոչ թե հարկային բեռը ավելացնել, այլ մտնել այնտեղ, որտեղ հարցադրումն էլ ինչ խոսք տրամաբանված է, խոսքը հետևյալի մասն է, եկեք մտովի վերադառնանք 2008 թվականին, 2008 թվական, եթե մենք վերադառնում ենք մարտի 1-ից հետո, մեր ժողովրդի նյարդերը գերշիկացած են եւ պատյունավոր վտանգ իրավիճակ էր,
Այդյունն ավտանգ իրավիճակեր այն աստիճանի, որ ցանկացած պահի կարող էր բռնկվել քաղաքացիական բախումներ լինեն։ Երկու տարի շարունակ քաղաքական իշխանությունները արեցին ամենը, որ կարողանան դա մեղմեն, որտեղ Աստված մի արած է, եթե նման ընդվզում լիներ եւ նման բախում լիներ, ադրբեջանցիները այդ պահը երբեք իրենց թուրք բարեկամների հետ չէին կորցնի։ Ուրեմն 2011 թվականից նոր այդ հարցը մեղմվեց։ Ստվերը երբեք ու երբեք փոքր եւ միջին բիզնեսում չի։ Ստվերը խոշոր բիզնես է։ Եվ դրա մասին է վկայում այն, որ անգամից, երբ մենք տեսնում ենք հարկերի հավաքման, ուրեմն աճ, հիմնական բեռը ընկնում է փոքր եւ միջինի, մինչդեռ մենք ձեզ հետ լավ գիտենք, որ ստվերը խոշոր բիզնեսի մեջ է։ Դե ուրեմն խնդիր է, ուրեմն խնդիր է։ Գալիս եմ դրան։ Խոշոր բիզնեսի թիկունքում կանգնածները այսօրվա Հայաստանի Հանրապետությունում այո ունեն շատ լուրջ լծակներ։ Եվ այդ շատ լուրջ լծակները, երբ դեռ կայունությունը վերջնականապես ամրապնդված չի, երբ այս խնդիրը ցանկացած քաղաքացու սեփականությունը չի դարձել, կարող են փորձեր կատարել կրկին ապակայունացնել, եթե Հանրապետության նախագահ այսօր չի գնում կտրուկ գործողությունների, ոչ թե նրանից է, որ կամքն է պակասում, վճռականությունը քավլիցի, ոչ, որովհետև նա իրավունք չունի, հավանաբար իմ տեսանկյունից, որևէ բան թույլ տա, որը հնարավոր է մեր երկրի թշնամիների կողմից եւ ընչակած խոշոր օլիգարխների կողմից օգտագործվի ներքին ընդվզումներ կազմակերպելու համար։ Ուրիշ բան, ընթացքը ճիշտ է վերցված, տեմպերը չի գոհացնում ոչ ձեզ, ոչ ինձ, իսկ բոլորի շատ չի գոհացնում նախագահին, առիթ եղավ նախընտրական այս Քարոզ Արշավի ժամանակ, հարցրեց ինքը ռետորական նարցով դիմեց լսարանի եւ լրագրողներին, ասաց՝ հարցրեք, ես գոհ եմ ստեղծված իրավիճակից։ Ինքն է պատասխանեց, ոնց կարող է գոհ լինեմ, եթե մեկ շնչին ընկնող համախառն ներքին արդյունքը Էնել Պապարիցետո պակուպացիան ես մասսի գնողնակության պարիցետո 5400 դոլարը, մինչդեռ առանց այդ պարիցետի 3500 դոլարը էլ չի հասնում։ Այսինքն այստեղ հավանաբար մենք ձեզ հետ տիրապետում ենք այն ինֆորմացիային, որը մեր 4 կողմն է, բայց երկրի ղեկավարությունը տիրապետում է այն ինֆորմացիային, որը մեզ հասու չի եւ պետք էլ չի հասու լինի պայմանավորված աշխարհակաղակական հնարավոր զարգացումների հետ, պայմանավորված այն խնդիրների հետ, որ այսօր Ադրբեջանի քարոշչա մեքենան հարկադրված է ասել, որ Հայաստանը ինքն է ուզում, ուրեմն ռազմական գործողություններ մեկնարկի սկսի, իսկ ինչի է ասում, թույլ երկիրը չի կարող ռազմական գործողություն, կնշանակի մտավախությունն են, իսկ մենք չենք հարցնում, այդ ոնց ստացվեց, որ Սյունիքի մարզում SS 300 երկու հատ զենիտահարթիռային բատարեաներ տեղադրվեցին, դա էլ են բատարեաներն, երբ 1.5 միլիարդ դոլարի ուրեմն գործարք էր արել Ռուսաստանի Ռոսաբարոն էքսպորտի Իրան հետ, ամբողջ աշխարհը ոտքի կանգնեց, որ հանկարծ այդ պաշտպանողական զենքը Իրան չգնա, երկու բատարեա թե 3, չգիտեմ, չեմ պետք էլ Սյունիքում է տեղադրված։ Ես էլ չեմ ասում ձեր հարազատ եւ մեր հարազատ գյուղերը, հասկանալի այն տրամաբանությունը, որ ճիշտ է, բայց էլի կենսաթոշակարին ասում է, բյուջեում դուք ինձ ասում եք 6.2%-ական աճ է նախատեսված տնտեսական, բայց դրանից ինձ ոչինչ չի հասնում, բա այսպես կլինի։ Ուրեմն մեր կենսաթոշակարուի հարցադրումը ինչ խոսք շատ ճիշտ է, ինչ խոսք շատ տեղին է, այդ խոսակցությունները կդադարեն այն ժամանակ, երբ մանրակրկիտ կերպով բացատրվի այն բացատրությունները, որոնք այսօր հնչում են, չեն կարող գոհացնել, մինչդեռ եթե դինամիկայի մեջ այդ ամենի մասին ասվի, ապա համոզված են, որ կասեն, լավ, այս տարի էլ յորատանք տանենք, բայց մյուս տարի երաշխավորված ենք, որ լավ կլինի։ Ամենահետարքիրը եւ պարադոքսալը գիտեք ինչ է, այս խնդիրների մասին թվում է, թե մենք է գիտենք թմբկահարում, մենք որոշ մարդիկ էլ, ուրեմն ձմեր պապու ուրեմն բան են ստանձնե, այս կանենք, այն կանենք, այդպես չի, պետք է բացատրվի, պետք է հիմնավորվի, եւ այս խնդիրների մասին ավելի խորը գիտի, չստացվի իրագովքն եմ անում, նախագահ, վարչապետի չթաքցնեմ,
4-5 օր առաջ շատ գործնական զրույց եղավ բյուջեի հետ կապված։ Որոշակի նկատառումներ ես ասեցի, ինքը դրան ավելացրեց իր նկատառումները ըստ օրում, ոչ թե ուրեմն վարդագույն թվերի շուրջ էր, մտահոգությունների շուրջ էր։ Այսինքն այդ բոլոր խորքային վերլուծությունները կան, ուղղակի այդ խորքային վերլուծություններին պետք է հաղորդակից դարձնել մեր շուրջ 500,000 թոշակառուներին։ Պարզ է, հաղորդակից դարձնելով ստամոքսը չի լցվի, բայց գոնե այդ մարդը կհասկանա ու կհամոզվի, որ այնտեղ ճարեր չի, որ ասում են, իսկ ամենակարևորը ռեզերվներ կան, այդ գումարները կան, խնդիրը կայանում է նրանում, որ այնպիսի պետական տնտեսական ծրագրեր ստեղծվեն, որոնք դառնան հասու և հասկանալի և մատչելի բոլորի համար, և որ ամենակարևորն է թափանցիկ և դրանց կատարումը վերահսկելի լինի ժողովրդի համար։ Այստեղ է, որ նոր է փորձ կատարվում, և պատահական չի, խոսում են այսօր խոսքի օրինակ ոսկեչության ոլորտի զարգացման, կոնյակագործության ոլորտի զարգացման, դեղագործության ոլորտի զարգացման, այդ բոլորը պետք է լինեն մայր ծրագրի, պետական, տնտեսական ծրագրի բաղկացուցիչ մասերը։ Հիմա մերոնք սկսել են ներքևից գալ, իսկ ստեղ արդեն մոտեցման խնդիր է, մինչդեռ պետք էր հստակ մատնանշեին այն փարոսները, որոնց ուղղությամբ պետք է ընթանա մեր երկրի էկոնոմիկայի զարգացումը, եւ մեր կենտրոնական բանկը պետության մեջ պետություն չպետք է լիներ, կենտրոնական բանկը պետք է ծառայի պետական տնտեսական քաղաքականության ֆինանսական ամենամատչելի ապահովմանը։ Մեր երկրի համապատասխան հարկային քաղաքականությունը, մաքսային քաղաքականությունը պետք է ուղղված լինի հայրենական արտադրողների համար առավել գերադասելի, լավ մատչելի պայմաններ ստեղծելու, որ տեղի ունենա իմպորտը զամիշենյը, ներմուծվող ապրանքները կամաց-կամաց դուրս մղվեն։ Այստեղ ընդդիմախոսներս կարող է ասեն համաշխարհային տնտեսական առևտրային կազմակերպության անդամ ենք, պրոտեկցիոնիզմը դատապարտվում է դրանով։ Ոչ, ձեր ընդդիմախոսները կարող են նաև ասել ձեզ, ազատեք մոնոպոլիաներից այն տարածքները տնտեսական, որի մասին այսօր խոսում ենք։ Միանգամայն ճիշտ կլինեն, այ դե ազատեք, դե ասում եմ, այ եթե մենք պրոգրեսիվ հարկման սանդղակ մտցնենք, արդեն մոնոպոլիստը ինքը շահագրգռված կլինի կոտորակել իր արտադրությունը, այդտեղից նա կարող է ավելի շատ շահույթ ստանա, քան եթե մտածված ճիշտ է սանդղակը կիրառվի։ Սա լրջագույն գիտություն է, բայց ցավոք ստի այս գիտության մասին կներեք պատմողական ոճով են մոտենում, մինչդեռ սա ուզում է խնդիրը դրեցիր, խնդրի լուծման ճանապարհներն ես ասում, խնդրի լուծման ճանապարհները երբ ձևակերպեցիր, դրանց ճանապարհին կենսագործման խոչընդոտներն ես ասում, և ասում ես իմ գործիքակազմում այդ խոչընդոտները վերացման հետևյալ միջոցները կան։ Ընդունենք հարկերի հետ պայմանավորված, եթե ներմուծվում է ապրանքը, կարելի այնտեղ մաքսատուրքը համապատասխանաբար բարձրացնել, որ ավելի ձեռնտու լինի ստեղ մեր գյուղացուն, ինքը այդ բանը մշակի։ Վարկավորման հետ կապված, եթե 18%-ով բնականաբար չկա Հայաստանում որևէ, ինչ ասեմ, 100 քառակուսի մետր հող, որ դու կարողանաս այդ ամենաբերի հողը, այդ հողը մշակելու համար 18%-ով վարկ վերցնես, չկա այդպիսի բան։ Այսինքն դա փող շահկապված խնդիրների միասնականություն է, և այստեղ խնդիրը դնողը պետք է լինի կառավարությունը, և այդ կառավարությունը պետք է հանդես գա պետական տնտեսական ծրագրերով, որը ձևակերպում է նպատակները, իսկ այդ նպատակներից մեկը պետք է լինի, որ չի կարելի այսօրվա դրությամբ, երբ սպառողական նվազագույն զամբյուղը 60,000-ն անցնում է, դու 35,000 նվազագույն աշխատավարձ ես նշանակում։ Դուք ոչ վաղ անցյալում կառավարության գործունեության կոշտ քննադատներից էիք։ Այո, փոխվել են այսօր ձեր մոտեցումները։ Ինչ վերաբերում է քաղաքականությանը, չէ, հիմա ավելի սուր բաներ եմ ասում, ուղղակի ոչ հեռուստաեթերից։
աշխատանքային, ուրեմն հանդիպումների ժամանակ եւ համապատասխան վերլուծություններով։ Բայց չմտածեն, դու քաղաքական կաշկանդվածություն ունեք այստեղ։ Բացարձակապես, բայց խնդիրը ասեմ ինչումն է։ Եթե առաջ դա ընդհանրապես ընկալվում էր, դե հիմա անդիմությունը պետք է քննադատի, հիմա հասկանում են, որ հավասարաչափ իրենց հետ, ես էլ պատասխանատու եմ բոլոր այն թերի կողմերի համար, որոնք այսօր երկում կան, որտեղ ես ընդգրկված եմ հանրապետական կուսակցության շարքերում, եւ արդեն իմ քննադատական խոսքը, իմ քննադատական վերլուծությունները ընկալվում են լրիվ այլ կերպ, լրիվ այլ կերպ, այսինքն ընկալվում են ճիշտ այնպես, ինչպես ասվել է ժամանակին ընտրություններից առաջ Սերսաքսյան ասել, որ ցանկացած առաջարկ, եթե դա արժանի է վերլուծության, անկախ նրանից դիմությունն է ասել, թե ընդդիմությունը, ամենալուրջ քննարկման առարկա կդառնա, եւ այսօրվա ձեր հրավերը ինձ կարծում եմ նաև դրա արդյունքն է, որ մթնոլորտն այնպեսին է ձևավորված, որ հակառակը, այսինքն պետական բյուջեն ունի նաև իր քաղաքական ինտրիգա։ Այո, որտեղ է այդ ինտրիգը։ Քաղաքական ինտրիգը կայանում է նրանում, որ այս բյուջեն այն նվազագույն մակարդակն է ապահովում, որի վրա կարելի է շատ եւ շատ ավելի բարձր արդյունքների հասնել, եւ դրա ճանապարհը գոնե վարչապետը, ես իր հետ եմ խոսել, նա գիտի, եւ վարչապետն է գիտի, որովհետեւ այդ խնդիրները հիմնավոր կերպով նախագահն է իր առաջ դրել եւ ասել, պատասխանը հնարավոր է, թե չէ, եւ պատասխանները կան, հնարավոր են, բայց ասեմ, այստեղ դրականի առումով հանրապետական կուսակցությունը ներատուկ է այն մոտեցումը, որ քիչ են խոստանում, բայց խոստացածը անում են, հələ մի բան է լավել են անում։ Հիմա սա այդ դեպքն է, ես զարմանում եմ ուղղակի ուրիշ բանի վրա, նախընտրական ժամանակաշրջան ենք թևակողում, կարելի էր նաեւ հեռանկարները բացել, իսկ հեռանկարները հաստատ լավն են, եւ այդ հեռանկարները կյանքի կկոչվեն միայն եւ միայն այն պարագայում, եթե մենք կարողանանք շատ բարձր մակարդակով քաղաքական ընտրություն կազմակերպենք, եթե մենք կարողանանք հնարավորինս լայն շրջանակներով աջակցել այն նախընտրական խնդիրներին, որոնք դնելու է հանրապետության նախագահի թեկնածուն, այդ պարագայում նա արդեն շատ ավելի համարձակ կլինի ցանկացած գործողություն կատարելիս, շատ ավելի համարձակ կլինի, այն քաղաքական կամ կասած արդեն իր ամենալայն դրսևորումները կստանա։ Դրսման միգոն, ես չեմ հիշում, դուք խորհրդարանական համակարգի մասին ժամանակին, որ խոսակցություններ լինում էին, ինչ դիրքորոշում էիք։ Կատեգորիկ դեմ եմ, ինչ խորհրդարանական համակարգ, ինչի մասին է խոսքը, երկինը ավելի ժողովրդավարական մոդել է։ Դա ինչ երոնդա, ժողովրդավարությունը պայմանավորված է սոցիալ-տնտեսական զարգացման այն մակարդակով, որի պայմաններում դու ուզում ես ուրեմն ավելի լայն դեմոկրատիա ուրեմն տարածես։ Տեսեք ինչ են ասում ձեր ընդդիմախոսները, կներեք։ Համեցեք։ Ասում են խորհրդարանական կառավարումը մեզ թույլ կտա արագ ձերբազատվել այն կապանքներից, ստվեր, մոնոպոլիա, կոռուպցիա, որը դուք ասում եք, որ մեր գլխավոր խոչընդոտն է։ Իսկ այսօր այդ ասողներին ինչն է խանգարում, հատ-հատ ասեն, այսա մոնոպոլիա է, սրա հետևը կանգնած է այսինչ պատգամավորը, այսինչ պատգամավորը նաև այսինչ քաղաքական ուժն է ներկայացնում, նրա հետևը կանգնած է սա, это ժողովրդական լեզվով ասած, это разговор и в пользу бедных, բացարձակապես դա բան է պետք ասվի, իսկ երբ երկիրը ոչ պատերազմ, ոչ խաղաղություն իրավիճակում է հայտնվել, եւ եթե մենք առաջնորդվում ենք ոչ թե այս կամ այն քաղաքական ուժի ասացին տուրք տալով, այլ առաջնորդում ենք երկրի պետականությունը պաշտպանման խնդրով, ուրեմն երկրի գլխավոր, գերագույն գլխավոր հրամանատարը պետք է շատ ավելի մեծ լիազորություններ ունենա, քան այսօր նա ունի։ Դուք պատկերացրեք, լրջագույն հարց է, ուրեմն ոչ ոք որոշում կայացնել չի կարող, խորհրդարանական լսումներ են անում կամ ազգային ժողով են հրավիրում, ասում են Տավուշում սահմանն անցել են, ինչ ենք անելու ժողովուրդ, այնտեղ մեկն ասում է ես անենք, մյուսն ասում է այն անենք, բոլորը կուրս կենցեցում, նրանք արդեն ասում են Իջևանը, դա չի լինում, դա մի քիչ պետք է ռեալիստ լինի։ Ինչու է ծնվել այս հարցը, կարող եք ասել։ Գիտեք ինչու է ծնվել, որովհետև ուշադրությունը շեղելու խնդիր կա, մարդկանց ուշադրությունը շեղելու խնդիր կա, այսօր պետք է նաև ընդդիմության կողմից, այսօր պետք է յուրաքանչյուրը կանգնի ասի երկիրը
ունի հրատապ լուծելիք հետևյալ հարցերը, ես առաջարկում եմ այս ճանապարհները, այս ճանապարհներին խոչընդոտում են այս բաները, եւ դա ասի հստակ, հա, որ ընդդիմությունների մեռա քննադատելով Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, մյուսն էլ այդ մարդիկ էլի պատիվ իրանց հասկանում էին, սա դուշմանի խոսք չի, սիրտը ցավացող է, բացարձակապես բացի անձնական կպնելուց գործնականորեն ծրագրային չեն կպնում։ Հա, Հրանտ Բագրատյանը հարցադրումներով հանդես է գալիս, բան չունեմ ասելու, բայց այդ հարցադրումները ոնց ես ասեմ, ընդհանուր կոնտեքստի մեջ չեն, ընդհանուր կոնտեքստի մեջ կլինեն այն ժամանակ, երբ մենք ունենանք ընդհանրական պետական տնտեսական ծրագիր, եւ այդ պետական տնտեսական ծրագիրը ունենա այն թերի կողմերը, որի վրա ուշադրություն է դարձվում, ճիշտ հարցադրումներ են արվում, բայց այդ հարցադրումները օդից կախված են, որովհետև հարցադրումները վերաբերվում են հետևանքներին, ոչ թե մայր պատճառին։ Հարցադրումները վերաբերվում են չօգտագործված ռեզերվներին եւ ոչ թե այն խնդրին, թե ինչու այդ ռեզերվները չեն օգտագործվում, այսինքն պատճառը հետևանքային կապն է խախտված, իսկ այդ պարագայում մենք լավագույն դեպքում կոսմետիկ փոփոխություններ, ինչ խոսք դրական, բայց ոչ շոշափելի, իսկ մեզ պետք է արմատական առաջընթաց, որովհետեւ այսօրվա դրությամբ մենք ասում ենք, ահա 21.5% է արդեն կազմում եկամուտները եւ տուրքերը հնայի մեջ, եւ ասում ենք 21.7 ներերեցություն, եւ ասում ենք առաջընթաց է, հա, հասկանալի առաջընթաց, բայց դա առաջընթաց չի, որովհետեւ մենք ընդամենը 4.5% հնայի աճ ունենք, այսինքն եթե մենք 30% հնայի աճ ունենայինք եւ այդ տրամաչափով բարձրանար 21 դառնա, ուրիշ բան, երկրներում զարգացած եվրոպական 45-ից ամենաբարձրն էր որտեղ էր, Շվեյցարիայում էր, կարծեմ 51%, 49% Ֆրանսիայում է, այսինքն մայր խնդիրը պետք է ձևակերպի, ամենադժվարը մայր խնդիրը ձևակերպելն է, այսինքն գերական նպատակներից հետո դրանց լուծման խնդիրը պետք է ձևակերպի։ Այս օրերի ընթացքում, էլի վերադառնալով բուն բյուջետային քննարկումներին, ձեր ընդդիմախոսները, հատկապես նրանք, ովքեր փաստարկված էին խոսում, ասացին օգտակար բան, որից պիտի օգտվել այսօր։ Իհարկե ասացին, իհարկե ասացին, այստեղ երբեք ու երբեք չի կարելի ասել, որ ուրեմն իրանց ասածը պարապ զրույցամբ, իսկ ընդունենք տվյալ դեպքում իմ ասածը, խոսքը, այդ տեսեք, ասացները պետք է գնահատել, ոչ թե ասացին դուք ընդունեցիք գիտություն, թե ասացին բաներ, որոնք պիտի ներառվեն այս բյուջեի մեջ, ուրեմն եւ այդ մարդիկ էլ իմանան, որ իրենք իրենց լոման ունեն այս բյուջեի նախագծում։ Հիմա տեսեք, բյուջեն ընդունենք 10 խնձոր է, հիմա կռիվը տալիս են, թե այս 10 խնձորը ոնց բաժանեն, ընդեմ երկու հատ գողացած խնձոր կա, դա էլ մեջտեղ բերեն, խնդիրը ի սկզբանե տրամաբանությունն է սխալ, խնդիրը նա է, որ այս հող ու ջուրը մեր տնտեսական պոտենցիալը հնարավոր է 30 խնձոր արտադրել։ Այդ 30 խնձոր, այստեղ եմ ուզում հարցնել, բյուջենը միայն, որով պիտի որոշի մեր լավով հատ ապրելը։ Բյուջեն գործիք է, միջոց է տնտեսական գերակա խնդիրների, նպատակների հասնման, նպատակներին հասնելու ճանապարհին, իսկ մենք միջոցն ենք քննարկում կտրված գերակա մեր խնդիրներից, նույնն էլ դրամավարկային քաղաքականությունը, դա նույնպես միջոց է, եւ դրանք պետք է առանց կհանդիսանան պետական տնտեսական քաղաքականության, որ իր մեջ կներառի բազմաթիվ ոլորտներ, իսկ մեխը, վերջնական նպատակը ժողովրդի բարեկեցության ապահովումն է, ժողովրդի կենսական խնդիրների լուծման երաշխավորումն է, դա մայր խնդիրն է, մնացածը գործիքակազմ է, հիմա բոլորը գործիքակազմի շուրջ բան են անում, ասում են ստեղ նիկելերով կանենք, ստեղ շուշաթղթենք, տենց չի, մայր խնդիր պետք է դրվի, ես ասեցի, ժողովրդի կենսամակարդակի բարելավման վրա երկու գործոն են աշխատում, մեկը համախառն ներքին արդյունքի բաժանումը, ինչքան շատ լինի, այնքան շատ բան կունենաս բաժանելու, եւ մյուսը այդ բաժանելու անարդարացիության գործակցի մեղմումը, որ չստացվի
90% հարստությունը ուրեմն խոսքի օրինակ 5% տնորինի, այն մնացած 10%-ը մնացած ողջ ժողովուրդը։ Այստեղ մի բան էլ պիտի հարցնեմ եւ ավարտենք։ Ինչի՞ ավարտում։ Ավարտում ենք, շատ ենք անցել։ Ավարտել չկա խոսում։ Այժմ արդեն արդեն մամիկոնի, տեսեք, այնինչ դուք ասում եք, իհարկե ճիշտ է, բայց պիտի մեկը գնա այդ ձեր նշած մարդու դուրը թակի, ասի դու այս տնտեսությունից կամ այս թխաբլիթից շատ ես վերցրել, հետ դուր։ Բացարձակ դա պետք, ասեմ։ Պետք է ինքը մի օր պիտի հասկանա, որ պիտի ձեզ հասկացնելու ամենատարական ճանապարհը հիմա ասեմ, կարճացեք։ Ուրեմն եթե զարգացումները գնան այն հունով, որով մինչև օրս են գնացել, արդյունքում հարուստները էլ ավելի կհարստանան, աղքատները էլ ավելի կաղկատանան։ Աղքատների աղքատ էլ ավելի աղքատացման պարագայում համախառն սպառողական պահանջարկը կընկնի, գնողունակությունը կընկնի, գործազրկությունը կաճի։ Այդ պարագայում արդեն այն գերհարուստների արտադրանքը սպառում չի ունենա։ Արտադրանքը, որ սպառում չունեցավ, նրանք կամաց-կամաց արդեն պետք է սեղմեն իրենց արտադրությունը, կամ դուրս գնան։ Սեղմելով արտադրությունը կնշնակի գործազուրկների մի մեծ բանակ կշպրտեն փողոց, գործազուրկների այդ մեծ բանակը ճարահացյալ, հետո գերանդիներով նրանց գլուխը կկոտրի։ Այսինքն այստեղ պետք է այդ տարրական բանը հասկանան, որ եկել է պահը, որ սթափվեն, եկել է պահը, որ գերշահույթների այն լաֆան, ոսկեդարը, Էլդորադոն մորանան եւ քաղաքակիրթ աշխարհի ներհատուկ գործընթացների մեջ իրենք առաջնորդեն դրանք։ Ինչ Ֆրանսիայի նման հզորագույն երկիրը, Ֆրանսուա Օլանդը, հիշում եք, չէ՞, ինչ ասեց։ Ասեց, որ գեր շահույթներ ունեցողներ 90%-ը շահույթի բյուջե է մտնում։ Ալիք բարձրացրեցին մյուսը, հարևան պետություններից էլ իր կոլեգաները հեգնեցին, ասեցին շնորհակալություն Բելգիայից, կարծեմ, որ հիմա ֆրանսիական կապիտալը արդեն կգա Բելգիա, որտեղ շատ ավելի հարմար ուրեմն պայմաններ են, հարկային պայմաններ։ Հետո երկուսը գնացին, մնացածը մնացին, ինչի, որովհետև եթե հանկարծ գնային եվ իրենց հիմնական կապիտալը տանեին Ֆրանսիայից դուրս, ֆրանսիական ժողովուրդը իրենց որպես դավաճան ազգի թշնամի տզրուկ կհավաքեր։ Այսինքն քաղաքացիական հասարակության գիտակցությունը այն աստիճան է, որ ոչ մի մեծահարուստ չհանդգնեց ինքը իր կապիտալը դուրս հանի։ Մերկու էվոլյուցիոն ճանապարհի ճանապարհ չի դա, մոտավորապես համակարգված ճանապարհ է, որը կարող է առանց արյուն թափելու, առանց հեղափոխության հեղափոխական շրջադարձ կատարել մեր երկրի տնտեսության մեջ։ Մենք դատապարտված ենք դա անել, դատապարտված ենք, որովհետև մենք ունենք Ադրբեջանի եւ Թուրքիայի նման հարևաններ, որովհետև մենք չգիտենք Սիրիայի զարգացման արդյունքում ինչ տարածաշրջանային զարգացումներ կլինեն այստեղ մեզ մոտ։ Շնորհակալություն։ Այստեղ կան գարան։ Բանդեղ էլի հարցեր կային, 16 միլիոն դասախոսությունների են տվել, բանեն արեբա, դրանք կամ պատասխան լինի, կասեն տեսա ոնց փախան արցից։ Հաջորդ ժամը։ Այդ հաջորդ ժամին 7 ամիս հետո է ալի։ Արդեն դեպքեր արագ են զարգանում, արդեն ժամը։ Դուք դիտում եք հարցազրույցի այն թողարկումը, որի հյուրը Արտաշես Գեղամյանն էր, ազգային ժողովի պատգամավոր, ազգային միաբանություն կուսակցության ղեկավար։ Հաջորդություն։